Միևնույնն է, ասելու եմ։ Այսօրվա հոլովակում ես խոսելու եմ Հայաստանի քաղաքացիությունը ստանալու ըստ հայկական ծագման անարդար օրենքի մասին։ Բայց նախ եւ առաջ նշեմ, երբ խոսում ես շատ պրիմիտիվ արտարությունների, շատ հասարակ պրիմիտիվ, բայց արտարությունների մասին, միևնույնն է, չի ընկալվում, չի ընդունվում ոչ միայն Փաշինյան վիժվածքի կողմից, այլ նաև այս բնակչության զգալի մասի կողմից։ Չգիտեմ, որտեղ դրանց ղափի մեջ ծուռ է, եթե անարդար, ծուռ, սխալ բաներ են ասում, դրանք ընդունում են, ընկալում են։ Բայց երբ շիտակ ուղիղ արդար բաներ ես ասում, չեն ընդունում։ Հերու չգնակ, օրինակ ես ռուսների, ռուսաստանի քաղաքացիների ներքին անձնագրով Հայաստանի Հանրապետություն այցելել է։ Այսինքն տականք Փաշինյանը այդ դրվածքով հավասարեցնում է Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության ինչ-որ գուբերնիային, նսեմացնում, նաև զրոյացնում է պետականությունը, տականք Փաշինյանը։ Եվ ոչ միայն Փաշինյանը չի շտկում այս անարդարությունը, բայց զգալի մասը հայաստանցիների, այսինքն հայվանների զգալի մասը, այն զգալի մասը, որոնք հայվանները չեն ընդունում։ Իսկ ինչ սպասենք այս անազգան բնակցությունից, այսինքն բնակության անազգան մեծամասնությունից և իրեն համապատասխանող իշխանություններից, երբ ես խոսեմ դարձյալ շատ հասարակ, բայց փոքրինչ բարդ բաների մասին, բարդ արտանյութների մասին, միևնույն է, ասելու եմ, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու օրենքի մասին, որտեղ գրված է, եթե ազգուցակումով կամ ձեր նախնիները հայեր են, դուք ըստ դեգեներատություն, դեբիլություն, իրավունք ունեք ստանալու քաղաքացիություն։ Հիմա տեսեք, երբ հրճակվեց վերջի Հայաստանի Հանրապետությունը, բոլշևիկյան Հայաստանի Հանրապետությունը, այդ դրվածքը արդար էր, քանի որ երբ հրճակվեց, ստեղծվեց Հայաստանի Հանրապետությունը, հայերը արդեն գոյություն ունեին, հասկանում եք, հայերը կային, այդ կոնկրետ մարդիկ գոյություն ունեին, ստեղծվեց հանրապետություն, խնդրեմ, համեցեք, ապրեք և ստացեք, մի անգամից ստացեք Հայաստանում խորհրդամիության քաղաքացիություն, որպես Հայաստանի Հանրապետության ռեզիդենտներ։ Այո, սա արդար է, կրկնում եմ մեկ անգամ ևս, քանի որ երբ այդ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվեց, հայերը գոյություն ունեին, կոնկրետ մարդիկ։ Լրիվ այլ բան է, երբ 70 տարի անց կամ 50 տարի անց, օրինակ, ինչ որ մեկը ռուսաստանցի, որը արտաքինով էլ ուսկի սլավոնախոզական արտաքին ունի, բայց ինչ որ նախնիներից մեկը հայ է եղել, որը հայերեն լիովին հայերենի չի տիրապետում և ցանկությունը չունի, որի ծնողները Հայաստանի Հանրապետության հետ կապ չունեն, ծնվել են Ռուսաստանում, բայց այս այլանդական արդար օրենքում գրված է, որ նա իրավունք ունի գալ Հայաստանի Հանրապետություն և ստանալ քաղաքացու անձնագիր, սա ինչ այլանդակություն, տխմարություն է, այսինքն տարբերությունը որն է, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն գոյություն ունի որպես պետություն, մանավանդես խորհրդային միության տապարումից հետո, ևս մեկ անգամ, չեք պատկերացնում ինչպես է խանգարում, ես կորի ես այլանդակ ձայնազանշանները, սա էլ այլանդակություն, սա էլ հատուկ պատրաստված ազդանշանները մարդկանց քայքայելու համար, Եվրոմիությունը մտցնում մարդկանց, լավ, դա առանձին հոլովական է, ուրեմն տարբերությունը որն է, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն գոյություն ունի, ես եմ քանի 40-50-60 տարի, այսօրվա Հայաստանի 70 տարի, այսօրվա Հայաստանի Հանրապետությունը, անգամ էս այլանդակությունը, սա շարունակություն է բոլշևիկյան Հայաստանի Հանրապետություն, կրկնում եմ, գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունը, օրինակ 50-60-70 տարի, և ինչ-որ մի տեղ ծվում է ինչ-որ Ռուսաստանում, ինչ-որ մեր լակոտ, որի բոլոր ազգականները ռուսներ են,
Բացի ինչ որ պապու տատից թե տատու պապուց եւ ըստ էս այլանդակ օրենքի սա արդեն լրիվ այլանդակ անարդարություն է, որ այդպիսինը կարող է ձեռք բերել Հայաստանի Հանրության քաղաքացիություն։ Հասկացաք, ընդունում եք։ Ես չեք ընդունում, դե ուրեմն Մարգո Սիմոնյանը հայ է, չէ՞, դե բերեք վարչապետի աթոռին նստեցնենք։ Յա, խիա անարդարություն։ Բա այնինչ ես ասում եմ, ավելի մեծ անարդարություն է։ Այլանդակներ, հարամչիներ, դուք ովքեր չեք ընդունի, դուք այլանդակներ, հարամչիներ եք, ձեր վարչապետն է Փաշինյանը, ես թքած ունեմ նրա ճակատին, նա ինձ համար զրոյից հանածել չի, շատ ցածր է, նա չկա, զիբլու աղբամաներում չէ, սվալկեկում թաղված կռիսներին հավասար ցածր անգամ ինչ-որ մի արարած է, բայց ձեր համար սա այս տականքը իշխանություն ա, ձեր քյալեկի մեջ միջին է, ծուր է, էլի։ Մենք գնացեք, հերվացեք ինձանից, մեզ կապ չունեք, չեք կարող ինձ հետ կապ ունենալ։ Այսպիսով, խոսելով այս անարդարության մասին, ես իհարկե պահանջում եմ փոխել օրենքը, ինչպիսին պետք է լինի, եթե մարդ ծնվել է Հայաստանի Հանրապետության և ծնողների հետ տեղափոխվել է այն երկրում է ապրել, նա իրավունք ունի ստանալու, հա, ազգագիր, մնացած բոլոր դեպքերում, ուրեմն բարի եղի, չգիտեմ, 6 թե 7 տարբեր երկրներում տարբեր տիպա, 6-7 տարի բնակվի Հայաստանի Հանրապետությունում, հանձնի հայերեն լեզվի քնություն, որից հետո միայն իրավունք ունես տալու քաղաքացիություն ստանալու դիմում, այսպիսինը պետք է լինի օրենքը, արդար օրենքը։ Ես անջատում եմ միասում, չգիտեմ, ասեցի գրես թե չէ, այսպիսինը պետք է լինի արդար օրենքը քաղաքացիություն ստանալու, ոչ թե այսօրվա այս այլանդակ դեգեներատ աստիճան անարդար իբր օրենք։ Եթե ազգությամբ կապ ունես հայերեն ինչ-որ, դուք հասկանում եք, չէ, այս լազեիկեքը, այդ պասպորտի սեղանի աշխատակիցների, միգրացիոն, չգիտեմ ինչ, այդ այլանդակների համար լավ է, որտեղ ինչքան լազեկալի, իբր շատ հիմունքներ կա, որ կաշարկները վերցնեն, անձնակները վաճառեն։ Ոչ, ես այդ այլանդակ սրիկան կաշարակերների մասին չեմ խոսում, ուղիմագածիլների մասին չեմ խոսում, ես խոսում եմ զուտ օրենքի մասին, տենց որ էլի հենա դգրեք օրենքում շարունակություն ես այլանդակ լկտի օրենքի, օրենքում շարունակություն գրեք, բոլոր բասկերը իրավունք ունեն ստանալու ՀՀ քաղաքացիություն, ինչու՞, որովհետև ձեզանից ավելի շատ հայր, ավելի մաքուր, ավելի զուտ հայեր են, եթե ցանկանում եք իմանալ, այո, կրկնում եմ, ազգուցակումով նրանք ավելի մաքուր հայեր են, քան ես զբրոդը Հայաստանը, որը ում ասես, ում հետ ասես չի խառնվել։